Այսօր ինտելեկտուալ մրցույթի օրն է, ու դա այն եզակի մրցույթներից է, որտեղ խարդախության հաջողության հասնելը գրեթե անհնար է։ Հենց դրա համար ես մի կողմ էի թողել Արսենի ու Գորի իրական դեմքերը բացահայտելը ու կենտրոնացել էի մրցույթի վրա։ Թող որ մեծամտություն չլինի, բայց ես վստահ էի իմ հաղթանակի վրա։ Չնայած ինչպես տատիկս է ասում, առուն չթռած մի ասահոպ։ Իսկ թե իրականում ինչ առու պիտի թռնեի, ինքս էլ չէի պատկերացնում։ Արի, Նարեկ։ Տղերք, այս հանրագիտարանին է վերցնենք, թե կարայինք նորույն գա։ Մարտին ջան, առաջարկում եմ բաժակ բարձրացնենք ու խմենք մեր երեխեքի համար։ Քո Սերինեի համար, Մարտին ջան։ Քո փուչուրի համար անունն ինչ էր? Բան հարգարժան։ Պատվական։ Պատվական։ Ահա, լավ այ ախպեր, ինչ ես լացում, մեծ տղա ես։ Ես էլ որ նոր բաժանվել էի, ծանր էի տանում։ Հետո դատարանը որոշեց, որ երեխեն մի ամիսի մոտ կմնա, մի ամիս կնոջս մոտ։ Նենց որ լավ ալնելու, շատ մի նեղվի։ Այ Մարտին ջան, ես 100% գիտեմ։ Այս Մարգոն ու Սիլվան երեխուս կիսելու են իրար մեջ ու ինձ փայ չի հասնելու։ Զաղետ Սիլվանա մեղավոր, մերկնել էր գոնեց Սիլվային շեղել, ես կարենայի Մարգոյիս հետ բերեի, էլի հասկանում ես։ Այ ախպեր, Սիլվան տեղից շեղված է, նրան ինչ շեղես։ Սիլվային պետք է ուղես։ Այո, Մարտին ջան, պետք է ուղես, ցավդ տանեմ։ Ով ես։ Բացառվում է այ ախպեր։ Բայց Մարտին ջան, ախր չես հասկանում, լսի։ Այս Սիլվան ինչքան գետնի երեսնա, երկու այդքան գետնի տակ բան ունի թաղած։ Այս հողորմածի կաներս ցեխավիկ տղա եղել։ Գիտես ինչ ունեցվածքա թողել իրան։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, ինքն էլ թողելու է քեզ այդ ունեցվածքը։ Դու ինչքան պետք է սաղ կյանքդ ավտոբուս քշես, որ կարենաս երեխուդ ուղարկես Լոնդոն սովորելու։ Ախր մտածի էլի մի քիչ։ Լուդվիգ ջան, ես հանուն իմ երեխու ամեն ինչի պատրաստ եմ։ Բայց ոչ Սիլվան, մոռացանք այդ թեման։ Դավայ վերցնենք։ Ախր չեմ հասկանում ես քեզ։ Արա Սիմեոն, ես չեմ ջոգում, ես երկրում ուրիշ մանկական կալանավայր չկար, որ այդ աբգարիչի տակում բերել են ստե։ Հրաչ իմ ջոգելով նրանք էլի գալու են աբգարիկին տենալու։ Իսկ եթե կան աբգարիկին տենալու, մեզ էլ են տենալու։ Իսկ եթե մեզ տեսան, հաստատ մենք Գաբրիել հրեշտակին կտենանք։ Բա ինչ ենք անելու։ Արա կոնկրետ դու հիմա գնում ես տակդ փոխելու։ Իսկ ես արդեն մտածել եմ ոնց է Շամբարի սաղ շոու ծրագրերը հաղթենք ու ծվրվենք Դուբա։ Բա որ իմանան մենք ստեղ ենք։ Արա չեն իմանա, որտեղից պետք է իմանա, եթե ստուկյաչի նման չերքես։ Սիմեոն տղա, ես քեզ զգուշացնում եմ, եթե հանկարծ քո պատճառով մենք պալի տեղանք, լուրջ եմ ասում, արա, ամենայն ազնվությամբ եմ ասում, քացով տալու եմ ոտ, արա չէ, գլուխդ կուտեմ։ Այ հրաչ եի բոգու։ Արա հմիել դու արա մի ասեք այդ եի բոգուն, էդի հեղինակայինը։ Զոնքալա, այսօր փեսետ քո համար կանաչ լույս է բացել դեպի Մարտինի սրտի ճանապարհ, անես որ բացակարած գնաս։ Մարտինի սրտի ճամփեքն հենց պրոբկա չի, որ դու կարողանաս բացես։ Սխալվում է Զոնքաչ, այսօր այս տղեն Մարտինին այդ ջազվի պես դրել է մարմանդ կրակի վրա ու էփել է։ Կարևորը շատ չպետք է երաշտես, որ սերը մնա վրեն։ Հիմա Մարտինի մոտ տոշնի այսպես սերը վրեն վիճակը, մնում է վայել ես։ Ու էդ ինչ ես արել, որ տենց էփել ես։ Ասեմ, Մարտինին խափել եմ, ասել եմ, որ դու մեծահարուստ ես, որ քո ամուսինդ լուսահոգի աներես որ կա, քեզ մեծ կտակա թողե, ու ուղղակի պետք է դա վայելել։ Երբ որ ինքը ամուսնանա քո հետ կդառնա մի անգամից Մարտին Քինգը։ Այ տղա, մենք սոված հացին բամբաներկա ենք ասում, դու էդ ինչ ես խափել Մարտինին։ Զոնքաչ կարևորը ինքը հավատացել է։ Ուղղակի պետք է մի թեթև կարողանանք ապացուցել էլի, որը տենց է։ Ու էդ ոնց ենք ապացուցելու։ Սաղ մտածել եմ Զոնքաչ, ուրեմն նա ինչ ես անում, գնում ես բաժանաղից տուն, այն քզիբը որ կա, ավտոյի բանալին գողանում ես, ես տալիս եմ Վալուդիկին, Վալուդիկը գնում ավտոն գողանում բերում աստեղ,
տալիս ենք Մարտինին, բնականաբար Մարտինը նվերը չի ընդունում, բայց կարևորը իմանում է, որ դու օլիգարխուհի ես։ Ավտո տանում ենք հետ։ Ու ինչ ես ակնկալում, որ ես պիտի բարեխոսեմ, որ դու Մարգոյի հետ միանաս։ Զոնքաչ, այս կյանքում ձերի բաներ չկա, դու լավ գիտես։ Այո, ես կմիանամ Մարգոյի հետ, դու կմիանաս Մարտինի հետ, կյանքիդ վերջին տարիները ուրախ կվայելես։ Լավ, այդ դեպքում ես գնացի բանալիների հետևից։ Այս մալալետքի պես արիրա որ չի պահում։ Գնա։ Հեն ինչ նորություն կա։ Դու ասա մեր համար ինչ նորություն ունես, մենք է քո համար նորություններ ասենք։ Իմը նորություն չի, իմը նորույթը։ Pinkberry քոթոտ պաղպաղակները։ Հիմա ուտում եք ու ձեր նորություններով կիսվում եք։ Ուրեմն ես ու Մաշը հետևեցինք ընկեր Հրաչին։ Տեսանք, որ մտավ բուժկետ։ Ճիշտ է, շատ բան չենք հասել լսենք, բայց հասանք վերջի պահին, որ ընկեր Հրաչը Սիմոնին ասում է. Եթե քո պատճառով բռնվեն, գլուխդ կուտեմ։ Փաստորեն ընկեր Հրաչ իր կեղտոտ խաղերի մեջ է քաշել նաև Սիմոնին։ Երեխեք խնդրում եմ ոչ մի բան բաց չթողեք։ Ինձ գնալով ավելի հետաքրքիր է դառնում, թե ինչ խաղեր է մտածել ընկեր Հրաչը։ Կներեք ընկերայոնը։ Ընկերայոնը, ես ուզում եմ ձեզ մոտ մի քիչ ներսս դատարկեմ։ Իրականում երեք շատ անհարմար բան ստացվեց։ Անկեղծ ասած ես արջից չէի վախենում, ես ավելի շուտ վախենում էի, որ միամիտ արջը ինձ կսպանի ու ես կմեռնեմ ու կգնամ, քո սրտի մեջ ուշ կմնամ, գուցե թակուն քո սիրածից, իմ շիրիմին այցի կգաս, դու կարտասվես ու կաղաչես, ես չեմ լինի, երբ որ կգաս, դարդու ցավդ ինձ կպատմես, ես չեմ լինի, բայց ես կզգամ։ Ահա որ ռոմանտիկ էր։ Զգացված եմ։ Իսկ ես զգացված կլինեմ, եթե գնաս ու չխանգարես պատրաստվել մրցույթին։ Ահա որ աչքիցս ընկել ես կարո։ Ընկեր Ալյոնա, ես հասկանում եմ, որ ես ձեր աչքից ընկել եմ, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ ես 180 աստիճան կփոխվեմ։ Ես մի աստիճան կգտնեմ եւ աստիճանաբար կբարձրանամ եւ աստիճանաբար կմտնեմ աչքդ։ Դες գուշ կլինես դեմքի վրա չընկնես աստիճաններից։ Նարե ջան, մենք ամբողջ ջոկատով այնպես ենք անում, որ միավորներ հավաքենք, դու այստեղ ֆոտոսեսիա ես կազմակերպել։ Կներեք ընկեր Տաթև, ես չգիտեի, որ ժողով եք անում։ Նարեն մեղավոր չի, ես եմ խնդրել, որ նկարի։ Ինչ որ ձայներ եք լսում, հա։ Աղջիկ ջան, կներես իհարկե անկեղծությանս համար, բայց քեզ կարող են օգնել միայն ֆեյքերը։ Քո անիմաստ բարերով դու ոչ մի գրաս չես հաղթելու։ Դե որ տենց վստահ եք, ես ուզում եմ update անել մեր գրազը։ Եթե միջև ճամբարից դուրս գալը, ես ունեցա 100,000 հետևորդ, դուք ջնջում եք ձեր Instagram-ի էջը։ Այսինքն, լավ, եթե վախենում եք, խնդիր չկա։ Ես չեմ վախենում։ Խնդիր չկա։ Ոնց ուզես, բայց ես էլ իմ պայմանն եմ առաջարկում։ Եթե մինչև ճամբարի վերջը չունեցար 100,000 հետևորդ, քաչալանում ես ու այդ նկարը դնում ես որպես գլխավոր նկար։ Դե լավ, այդ ինչ գրազա։ Ձեզ պետք է։ Համաձայն եմ։ Այսքան մարդիկ էլ վկա։ Okay։ Պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք։ Գնացինք։ Հիմա ուզում ես ասես, եթե այդ գրազը կրվես, պետք է այս սիրուն մազերդ կտրես։ Չեմ կտրի, ես նենց վիդեո ունեմ, որ հենց գցեմ Instagram մի անգամից 50,000 հետևորդ կունենամ։ Չէի ուզում այսօր գցեի, բայց որ ընկեր Տաթևը սենց անեմ, հենց այսօր էլ կգցեմ։ Իմ
ջոգելով դու տխուր ես։ Իսկ եթե տխուր ես, ուրեմն սոված ես։ Իսկ եթե սոված ես, ուզում ես բուրգեր ուտես։ Բայց դե շուքին ինչ բուրգեր ուտել, ավելի լավ է սառը բան ուտեմ։ Բա սառը բուրգեր ես որտեղից ճարեմ։ Այդ պահին գալիս եմ ես, ձերքիս այս բուրգեր տալիս եմ քեզ, ուտում ես, տրամադրությունդ բացվում է ու սկսում ես կյանքդ պատմել։ Դե պատմի։ Բայց դու ով ես, որ ես իմ կյանքը քեզ պատմեմ։ Ես ընկեր Սիմոնն եմ։ Հաճելի է։ Հենց նոր դրուժից տվեցի, ընդունեցիր։ Ընկեր Սիմոն կներես, բայց ես քեզ պատմելու ոչ մի բան չունեմ։ Հիշում ես, որ ասում էի ձեր ավտոն դուրս եկել է ու ուզում եմ առնեմ։ Հիմա տենց ավելի եմ տաքացել, ավելի շատ եմ ուզում առնեմ ու ուզում եմ որ ձերոնք գան, ինձ նախորոք ասես, որ ես գամ, նայեմ այդ ավտոն ավելի մանրամասն, որպեսզի ուսումնասիրեմ ու գնեմ։ Իսկ եթե Աստված չանի գան, նկատի ունեմ Աստված չանի գան ու ես տեղ չլինեմ, ես քեզ կխնդրեմ ինձ նախորոք տեղյակ պահես, որպեսզի ես գամ այդ ավտոն ավելի մանրամասն ուսումնասիրեմ, որովհետև ուզում եմ գնեմ։ Լավ։ Ակալնի չէ, հիշում ենք, չէ, որ ինձ նախորոք պետքա տեղյակ պահել։ Այսինքն, եթե գիտես իրանք վաղը պետքա գան, դու ինձ այսօր պետքա արդեն ասես, Ընկեր Սիմոն, ես գիտեմ նախորոքն ինչ է։ Եղավ, դե չխանգարեմ Աբգար ջան, բայց հենց որոշես հետս խոսած, ես պատրաստ եմ քեզ լսել։ Մեկ էլ են ասածս ուժի մեջ է, որ գան ինձ նախորոք, դե բարի ախորժակ։ Ամովա։ Բարևներ պապային։ Իմ ջոգելով ես կոմ։ Օթապարիկ ջան, չես ուզում մի հատ կապուչինո խմես, թարմանաս, առույգանաս։ Է չէ առավոտից իրիկուն այդ Facebook-ների մեջ ես։ Facebook, Instagram դրել ես թափառում ես մեջը, մատերը չի օգնում, չեմ հասկանում, թե բժիշկն է նշանակել։ Արխմի։ Ինչ հետաքրքիր տեսանյութ է։ Առյուծան դեմ արջի։ Պայթեցրել է համացանցը։ Երբեք Ցիզ բան չեմ տեսել, որ առյուծը արջի հետ կռվի։ Դե լավ էլի։ Ցամփորիկ դու հիմա պետքա չգիտեմ, կլասիկ երաժշտություն լսեիր։ Իսկ դու դրել ես ինչ-որ վայրենություններ ես նայում, չի կարելի էլի, դիր մի կողմի վրա։ Գորեն, ես ինչ է։ Դե լավ քեր ջան, ամեն ինչ նորմալ է։ Դե ձեզ լավ պահեք։ Հաջո։ Այդ են քերտեր, որ եկել ես, թե։ Հա, ես ուրիշ քերի չունեմ։ Ալեքսիկ, ոնց ես, ապերիկ։ Էս ինչ ձև եք խոսում այդ ջահելներ։ Ուրեմն ուշադիր լսի քեզ ինչ եմ ասում այ մոծակ։ Այդ քերոտ շահած գրին քարտը քո կարմիր քարտն է։ Ու այս պահից սկսած մի անգամ էլ ես չափ հետ անցել, այդ ականջնետ կտանեմ գլխիդ հետևը բանտիկ կկապեմ։ Հասկացար։ Մժղներ։ Ալեքսիկ, քաշվանք։ Մենք չենք անելու։ Այդ պետք է մտածենք։ Մենք արդեն շատ ենք հետ ընկնում։ Մի բանա չեմպիոն դառնալը, մի բանա վերջին տեղը գրավելը։ Էնպես որ նարե։ Հուսով եմ մեր 5 միավորը կբերես հետ։ Ես էլ եմ հուսով ընկեր Տաթև։ Բարև ձեզ մանչուկներ։ Երեխեք ջան, դեմ չեք լինի, որ ձեր ամենականքյուշ ջոկատավարուն մի 2-3-40 րոպեով գողանամ ձեզանից։ Իհարկե դեմ չեն երեխաները, հիմա կանցնեն իրենց գործերին։ Դեմ չեն։ Տաթև ջան, իրականում ես քեզ մի հատ շատ կարևոր բան պիտի ասեմ, ճիշտ է սկզբից մտածում էի չարժի ասել, բայց հետո կողմնորոշվեցի ու ջոգի, որ արժի ասել։ Իրականում ես անբուժելի հիվանդ եմ ու ինձ շատ կարճ ժամանակ է մնացել կենսական գործունեություն ծավալելու։ Այսինքն։ Հա, Տաթև ջան։ Ու հենց այդ է պատճառը, որ ես մինչ այսօր քեզ չեմ ասել իմ զգացմունքների մասին։ Որովհետև ինչ իմաստ ունի մտնել սիրտդ քանդու քարապանել ու հետո մեռնել։ Հենց դրա պատճառով ես չեմ ասել քեզ իմ սիրո մասին, չեմ ասել, որ ես պատրաստ եմ կյանքս կապել քո կյանքի հետ։ Չէ, ես չեմ հավատում, չէ։ Չեմ հավատում, որ ոչ մի բան անել չենք կարող։ Հույս չկա։ Դե, իրականում մի հատ հույս կա, բայց դրա համար ես պետք է հասնեմ Դուբա։ Հենց այդ իսկ պատճառով էլ ես եկել եմ այս ճամբար, որ բոլոր շոու ծրագրերը հաղթեմ ու թռնեմ Դուբա բուժվելու։
Ուրեմն ես կխոսեմ բոլոր ջոկատավարների հետ։ Մենք ամեն ինչ կանենք, որ դու հաղթես, գնաս Դուբայ, բուժվես ու գաս ինձ մոտ։ Չէ, տես բաց չանես։ Տաթև ջան, չէ, անիմաստ է։ Այն այրուստերի ջոկատի հետ պայքարելը вообще անիմաստ է, որովհետև իրանք կոնկուրենցիայից դուրս են։ Այ միակ կոնկուրենտները Անոյի ջոկատն է։ Բայց ավաղ այդ մանչուկները այնքան են երազում չեմպիոն դառնան, որ ես չեմ կարա կոտրեմ իրենց երազանքը։ Ես կկոտրեմ։ Ես կխոսեմ Անահիտի հետ։ Ոչ մեկի հետ ոչ մի բան խոսալ պետք չի, ասա հորս արև մարդու չեմ ասի։ Պապայի սարև ոչ մեկի ոչ մի բան չեմ ասի։ Ապրես, ես այս մատը հետս Դուբայ կտանեմ։ Դեպի ճամբար։ Անահիտ, ու ես երդվեցի, որ քեզ ոչինչ չեմ ասելու։ Ու լուրջ դու երդվեցիր, որ ինձ ոչինչ չես ասելու։ Բայց մատս խա չեմ արել երդվելուց։ Գիտես, պետք է սրա մասին ընկեր Թումանյանին ասել, որ ինքը կազմակերպի այնպես հրաչի ջոկատը հաղթի, որ կարողանան հեշտությամբ գնալ Դուբայ։ Անահիտ, դու ցնդել ես, որ Թումանյանին ասենք, Թումանյանն է բուժման կարիք ունենալու, այնպես որ ամեն ինչ պետք է ներքին կարգով կազմակերպել։ Նենց, որ հրաչն էլ չկասկածի։ Լավ, ուրեմն ես կխոսեմ Էրիկի հետ, որ ինքը պարտվի։ Լավ է, միլոց։ Գնա։ Օրիոն, ես չեմ կարող հանդուրժել այն փաստը, որ քո փոխարեն գնացել է Մարտինեն։ Դու պետք է ինձանից շնորհակալություն հայտնես, որ Մարտինին իմ փոխարեն ուղարկել եմ։ Ինչու՞։ Որովհետև ստել ես։ Չէ, որովհետև ես փրկել եմ Ալեքսիկի կյանքը։ Ինչ։ Այդ օրը ճիշտ է, չի ուզում ասեի քեզ, որ չանհանգստանաս, որովհետև դե արդեն ամեն ինչ անցյալում է, կարամ ասեմ։ Ուրեմն այդ օրը Ալեքսիկին ասացի, որ Արշավի չես կարա գաս։ Ալեքսիկը ահա որ բան արեց, նեղվեց։ Հա։ Հետո Հետո գնաց մրթմրթալով։ Մրթմրթալով գնաց, զգացի, որ մի բան մտածել է։ Ընկա հետևից, մանեկա, տեսա, որ կորել է։ Ու Մարտինին իմ փոխարեն ուղարկեցի Արշավի։ Հետո գնացի հասա այն պահին, որ Ալեքսիկը ժայռից մի ձեռով այսպես կախված էր։ Գորին քեզ թվում է, քո երեկվա ստից հետո այսօրվա քո հեքիաթներին պիտի հավատամ։ Ինչի։ Հիմա ուզում ես հավատա, ուզում ես մի հավատա։ Ինչ եղել է արդեն անցյալում է, անհանգստանալու կարիք չկա։ Ես էլ ճիշտ եմ ասում։ Ցտեսություն։ Գորին մի րոպե։ Ինչ է եղել Տիկին Սիլվա ջան, ասեցին շատ շտապ ինձ կանչել եք։ Մարտին ջան, իրականում ուզում եմ քեզ հետ ուղիղ խոսել։ Իրականում ես շատ հարուստ կին եմ։ Այս ճամբարի խոհարարությունը ինձ համար պարզապես հոբի է։ Հիմա դուք միայնակ տղամարդ եք, ես միայնակ կին եմ։ Ուստի որոշել եմ, որ մեր կյանքի մնացյալ տարիները եւ ունեցվածքը միասին վայելենք։ Ու այդ պատճառով քեզ համար մի շատ համեստ նվեր ունեմ այս մեքենան։ Շատ շնորհակալ եմ Տիկին Սիլվա ջան, շատ շնորհակալ եմ նման շքեղ նվերի համար։ Եթե դուք ինձ սենց նվեր եք անում, այդ նշանակում է, որ ձեր զգացմունքները անկեղծ են։ Ճիշտ ասած, չէի մտածում, որ ամեն ինչ սենց արագ կստացվի։ Իրականում այդքան էլ արագ չի ստացվում։ Ես էլ պիտի մտածեմ, ծանր ու թեթև անեմ, արդյոք ես պատրաստ եմ իմ մնացած կյանքը կիսել ձեր հետ միասին։ Ամեն դեպքում շատ լավն է, շատ շնորհակալ եմ Տիկին Սիլվա ջան։ Լավերից զոնքաչ ինչ ես անում։ Այդ բասում ես նվերը չի ընդունի։ Հիմա ես ինչ եմ անելու, որ են սիրելի բաջանաղատ հանկարծ հայտնաբերի, որ մեքենան գարաժում չի։ Ինչ իմանամ ինչ ենք անում, պետք է մի բան մտածենք, էլի զոնքաչ, վայ։ Այ թողում եմ քեզ։ Մտածի Լյուդվիգ տղա, բայց իմաց, եթե չես մտածե, չէ, այս ողնաշարից սաղ ողերը փշրվելու է անդրավարտիկիդ մեջ։ Արես կնիկը Ой, Աստվածաշան, help me։ Ընկեր Կորյուն,
Բայց ես ինչի պետք է ընկեր Թումանյանի խափեմ։ Դե որովհետև ես եմ քեզ խնդրում։ Հետո գիտես ինչ։ Ինչ ուզես կանեմ։ Ինչ ուզեմ։ Մի հատ շատ փոքր խնդրանք կա։ Ընդամենը կլինի ինձ 3 օրով ասեք մեծ աղբեր։ Լես մոծակին նայ։ Ինչեր ես խոսում։ Ընկեր Կորյուն, խնդրում եմ, էդի շատ է պետք։ Եթե դուք իմ խնդրանքը չանեք, ես էլ ձերը չեմ անի։ Լավ, պայմանավորվեցիք։ Ես քեզ 3 օր դիմելուց ասում եմ մեծ աղբեր։ Լավ է։ Baby ճամբար Նարեկ, Էրիկը դուրս չի գալիս, կարող է ինչ-որ բան ա եղել։ Իսկ ինձ թվում է դուրդ գալիս է։ Նկատի ունեմ մի տեսակ տխուր ա, կարող է ինչ-որ բան ա եղել։ Դե եթե տխուր ա, ուրեմն սիրահարված է։ Ուֆ, լավ է, ձերը չի լինում խոսել։ Եվ այսպես, սիրելի ճամբարականներ, կարծում եմ ճիշտ ժամանակն է, որպեսզի մենք սկսենք մեր մրցույթը։ Ուզում եմ այստեղ հրավիրել բոլոր մասնակիցներին։ Առյուծների ջոկատ Սվետա։ Արծիվների ջոկատ Ռաֆայել։ Վազեների ջոկատ Նարե։ Չէ, մի վարքյան։ Ընկեր Ալյոնա կներեք, էլի, մեր ջոկատում փոփոխություն կա։ Նարեի փոխարեն մասնակցելու է Աննա Մարիան։ Այսինքն ընկեր Տաթև, եթե սրանով ուզում եք սաթիկին պատժեք, ապա ասեմ, որ շատ սխալ պատիժ եք որոշել։ Նարե, ես գիտեմ, հա ինչ եմ անում։ Իսկ ինձ թվում է այդքան էլ լավ չգիտեք։ Համել ես ուր ես մրցույթն ու իմ տարիքին նայեք։ Ես մենակ բրեդներից եմ հասկանում։ Աննա Մարիա, դու չես հասկանում։ Գնա, շուշուտ գնա։ Եվ վերջին ջոկատը Հովազներ Էրիկ։ Դե ինչ հիմա կներկայացնեմ ձեզ խաղի կանոնները։ Ես ընթերցում եմ հարցը եւ այն մասնակիցը, ով առաջինը կսուրի, ձեռք կբերի իրավունք պատասխանելու։ Եվ այն ջոկատը, որը կհավաքի առավելագույն միավորները, բնականաբար կճանաչվի հաղթող։ Երեխեք հաջողություն, ընթերցում եմ առաջին հարցը։ Որ հայ բանաստեղծն է եկեղեցին հայկական բանաստեղծության հեղինակը։ Այո, Էրիկ։ Վահան Տերյան։ Շատ ճիշտ է։ Հարց համար 2։ Քանի աստիճան եմ հավասարացրուն ուղանկյուն եռանկյան յուրաքանչյուր անկյունը։ Այո, Էրիկ։ Վայ, կներեք, ընկեր Ալյոնա, իներցիայով սուլեցի։ Այո, Ռաֆո։ 45 աստիճան։ Շատ ճիշտ է։ Գնացինք առաջ, հարց համար 3։ Որ գետի վրա է կառուցվել Կեչուտի ջրամբարը։ Լավը չասեցի մայոնեզի լիճը։ Լավն ապել, շատ լավ ավտոյա։ Ինչ նստեց։ Մի հատ խիղճ ախպեր։ Մի հատ խիղճ դրեցինք մի կողմ ու ահա արդյունքը։ Ու ընդհանրապես սրանից հետո սենց արնել։ Ինչի պետք է չվերցնեմ, որ իմ երեխեն ումից է պակաս, որ դու էլ ապրես Լյուդվիգ ջան քո խորհուրդներով։ Բայց ամեն դեպքում մտածում եմ կարող է պետք չէր վերցնել էլի։ Լյուդվիգ ջանի որոշումը վերջնական է։ Թող երեխես իրան լավ զգա, որ իր հերը լավ ավտո է քշում, ոչ թե սրան նրա նայի ու նախանձի։ Ինչ ասեմ, ցավը տանեմ։ Անփորձանք։ Ավելի շուտ զգուշ եղել է հիմա այս ավտոների գողությունները մի տեսակ շատացել է։ Ահա որ տանում են։ Ինչ ասեմ։ Արա դե ասա նախանձում ես մեջդ պահի էլի տնաշեն։ Ընկեր Թումանյան, ուղղակի բախտս բերեց ընկեր Կորյունը հասավ ինձ փրկեց։ Փաստորեն Կորյունը ճիշտ էր։ Ալեքսիկ, եթե մի անգամ էլ նման բան կրկնվի, ես քեզ ճամբարից ուղղակի դուրս կհանեմ։ Հասկացար։ Ընկեր Թումանյան, հանգիստ եղեք, մենք իր հետ ընկել չենք թողի դες բանանի։ Հուսամ։
Ես երբեք այսպիսի հիմար վիճակում չէի հայտնվել։ Փաստորեն, ավելի դժվար է չպատասխանել իմացած հարցիդ, քան թե պատասխանել չիմացած հարցիդ։ Էլ չեմ ասում ընկերներից հայացքները։ Հանկարծ իմ ներսում ինչ-որ բան հուշեց, որ պետք է մտնեմ խաղի մեջ։ Ու ես անկախ ինձանից նորից վերադարձա խաղ։ Չապման ինչ միավոր է արտահայտում էլեկտրական հոսանքի ուժը։ Այո, Էրիկ։ Ամպեր։ Այո, սա է ճիշտ պատասխանը։ Տենում եք այդ թիթիզին, թողեց հասնեն 4, որ մնացածը մենք պատասխանենք, հետո հաղթենք։ Հայ որ ճարտարապետն է Նորավանքի գավթի Աստված եւ Հայր քանդակի հեղինակը։ Այո, Էրիկ։ Մոմիկ։ Ճիշտ պատասխան։ Հայ որ գրողն է 7 երգ Հայաստանի մասին գրքի հեղինակը։ Կրկին Էրիկ։ Գևորգ Էմին։ Կրկին ճիշտ։ Էրիկ, դե քեզ տեսնեմ։ Դե ինչ, բոլոր թիմերը ունեն հավասարաչափ միավորներ բացի բազեներից, այնպես որ հետևյալ հարցը որոշիչ է։ Լսում ենք ուշադիր։ Առավելագույնը քանի թագուհի կարող է ունենալ շախմատիստը մեկ խաղի ընթացքում։ 1։ Դա սխալ պատասխան է։ Մինչ այս պահը ես համոզված էի, որ ամեն ինչի պատրաստ եմ, միայն թե ծնողներս վերադառնան։ Սակայն իրականում պարզվեց, որ ամեն ինչի պատրաստ չեմ։ Ու որքան էլ դժվար էր ընտրությունը, ես ծնողներից վերադարձի ու ընկեր Հրաչի կյանքի միջև ընտրեցի ընկեր Հրաչի կյանքը։ Տեսականորեն շախմատում բոլոր զինվորները կարող են դառնալ թագուհի։ Հետևաբար շախմատի խաղի ընթացքում կարող է լինել 9 թագուհի եւ այսպիսով հաղթեցին արծիվները։ Դեպի ճամբար բրթելու իմաստը որն է։ Զոնքաչ, ավտոմոր խոտ տվեցի սաղ ճամբարը քնից ելնելու է։ Ավելի ավարի բրթենք ճամբարից հանենք, տանը կանգնեցնենք բաժանաղի գարաժի դեմը, քանի ռոզից չի տվե, վայ։ Давай։ Ոյ կուզոնք աչ խոտ չի ընգնում։ Ոնց է խոտ չի ընգնում։ Հա խոտ չի ընգնում։ Բա հիմա ինչ ենք անելու։ Դե ինչ պետք է անենք, արի կեսը ճանապարհի դու կբրթես, կեսը ես կբրթեմ։ Այ։ Դե ինչ անենք, արի տանենք, խոտ չի ընգնում։ Давай։ Արայս ինչ կայֆ բան արա, երբ որ դու բաժանաղի տավտեի ռուլին ես զոնքաչդ էլ բրթում է։ Չի գնում։ Ջանարա։ Բրթի զոնքաչ։ Չի գնում։ Չի գնում։ Աղջի ուժեղ բրթի։